Ամենայն հավանականությամբ մեր գտած այդ կավե արձանիկը, որ փղի տեսքով է, հենց ճատրակի խաղաքար է եղել։ Լոռի բերդի մեծ բաղնիքի հատակի ստորին շերտում հայտնաբերված եզակի այս գտածոն ցուցադրվում է Լոռի Փամբակի երկրագիտական թանգարանում։ Մենք գիտենք, որ բաղնիքները դրանք զուտ լողանալու տեղեր չէին, այլ ժամանցի վայրեր էին, որտեղ խաղեր էին խաղում, ներկայացումներ, պայմանագրեր էին կնքվում եւ այլն։ Եւ միջնադարյան բաղնիքներում խաղացել են տարբեր տիպի խաղեր՝ ճատրակ, տամա եւ այլն։ Լոռե բերդ դարերի արձագանք խորագրով ցուցադրությունն առաջին անգամ ներկայացնում է 2022-ից 24 թվականներին Լոռի բերդի պեղումների ժամանակ հայտնաբերված բրոնզի դարաշրջանի արժեքավոր ու բացառիկ գտածոները, որոնք մշակվել ու վերականգնվել են Պատմամշակութային ժառանգության գիտահետազոտական կենտրոնի լաբորատորիայում։ Հիմնականում ցուցադրված են 2022, 23, նաև ինչ-որ առումով 24 թվականի պեղումներից իրեր, բայց այստեղ պեղումները հաջորդ տարիներին, այդ թվում նաև այս տարի, շարունակվելու են, հետևաբար մենք լիահույս ենք, որ նոր գտածոներ կլինեն եւ այդ գտածոները թույլ կտան ամբողջացնելու քաղաքատեղիի մեր պատկերացումները, հատկապես զարգացած միջնադարի ուղղությամբ։ Շատ կարևոր է ցուցադրության կազմակերպումը, որովհետև մեր մարզը հարուստ է պատմամշակութային հուշարձաններով, իսկ պարբերաբար կատարվող պեղումները փաստում են, հանրահռչակում են, այնտեղից հայտնաբերված նյութերը հանրահռչակում են մեր մշակութային անցյալը։ 11-ից 13-րդ դարերով թվագրվող գտածոների շարքում են կենցաղային պարագաներ, ռազմական գործիքներ, խեցեղեն, մետաղե և ապակե առարկաներ։ Բացառիկ է ջնարակված թասերի շքեղ հավաքածուն։ Բացառիկ է այս հայտնագործությունը այն առումով, որ նախկինում Լոռի բերդը ջնարակված խեցեղեն թեև էլի Լոռի բերդից հայտնաբերվել էր, բայց թռչունների կամ կենդանիների պատկերներով հայտնի չէին։ Եվ սա այդ առումով եղավ հեղաշրջող Լոռի բերդի մշակույթը ուսումնասիրելու առումով։ Այսպիսի գեղեցիկ սպասքի, թասիկների, ամանների առկայությունը, որոնք այդպես ջնարակված եւ գեղեցիկ խնամքով մշակված, զարդարված, այդպես ուրեմն եւ ակնհայտորեն ճոխությամբ աչքի ընկնող են, ընդգծում են համենայն դեպս այն օգտագործողների բարձր ճաշակը, ուրեմն հետաքրքրությունը եւ թույլ տվեք ասել, որ նման պարագաներ հասարակ քաղաքացիներին, հասարակ ուրեմն կենցաղով ապրող մարդկանց միշտ չէ որ հասու է եղել։ Մասնագետների խոսքով գտածոների այսպիսի բազմազանությունը փաստում է Լոռի բերդի տնտեսական, մշակութային բարձր զարգացվածության մասին։ Հնագետները շարունակելու են պեղումները, բացահայտելու հուշարձանի մյուս գաղտնիքները։ Սերինե Սերոբյան, Թերեզա Հայրապետյան, լուրերի համար։